Փարիզի դատարանը Ֆրանսիայի նախկին նախագահ Ժակ Շիրակին մեղավոր է ճանաչել Փարիզի քաղաքապետի պաշտոնում պետական գումարներն անօրինական ճանապարհով յուրացնելու եւ լիազորությունները չարաշահելու համար։ Առողջական խնդիրների պատճառով դատավճռի հրապարակման ժամանակ Շիրակը ներկա չի եղել։ Նրան դատարանը 2 տարվա պայմանական ազատազրկման է դատապարտել։ Ժակ Շիրակը Փարիզի քաղաքապետի պաշտոնը զբաղեցրել է 1977-ից 1995 թվականներին։ Ըստ մեղադրող կողմի նախկին նախագահ ու եւս 9 մեղադրյալներ ավելի քան 30 կեղծ աշխատատեղեր են ստեղծել, ստացված գումարը Ժակ Շիրակն օգտագործել է նախագահական ընտրությունների ժամանակ իր նախընտրական քարոզարշավի համար։ Գործի հետ կապեր ունենալու համար մեղադրվում է նաև ներկայիս արտգործնախարար Ալեն Ժուպեն։